Երկրի այսօրի թողարկմանը հատվածում է լսենք իմ գործընկերի Արմինե Գասպարյանին, ով կներկայացնի եղանակային կանխատեսումները։ Իդեպ վերջին երկու օրերին ձյան տեղումներից էինք հաղորդում, այսօր արդեն օթերթաբանները այլ պատկեր ներկայացրեցին։ Արմինե, մոտակա 3 օրերի համար ինչ եղանակ է կանխատեսվում։ Հարգելի Լիլիթ եւ հեռուստատեսողներ, մեր տարածաշրջանի երկնակամարը գրեթե լիովին ազատ է ցիկլոնի ազդեցությունից։ Հանգստյան օրերին անպամացությունը կպահպանվի միայն Սյունիքում եւ Արցախում։ Դեկտեմբերի 7-ից 10 նկատ ժամանակահատվածում հանրապետության ամբողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Իսկ օդի ջերմաստիճանի բարձրացում կկանխատեսվի դեկտեմբերի 8-ին եւ 9-ին ցերեկային ժամերին միայն Լոռվա մարզում, Տավուշում, Սյունիքում եւ Արցախում։ Այժմ ցանոթանանք այս գիշեր եւ վաղը ցերեկը սպասվող ջերմաստիճաններին։ Այս գիշեր օդի ջերմաստիճանը Շիրակում կլինի 15 աստիճան ցուրտ ցերեկային ժամերին, 4 աստիճան տաքություն։ Կոտայքում եւ Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 12 աստիճան ցուրտ ցերեկային ժամերին, մինչև 4 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 12 աստիճան ցուրտ ցերեկային ժամերին, մինչև 4 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 2 աստիճան ցուրտ ցերեկային ժամերին, մինչև 8 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում եւ Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 2 աստիճան ցուրտ ցերեկային ժամերին, մինչև 8 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի վազագույն ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 8 աստիճան ցուրտ, վաղը ցերեկը առավելագույնը 5 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 3 աստիճան ցուրտ ցերեկային ժամերին, մինչև 8 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 4 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 1 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 8 աստիճան տաքություն։ Արցախում շաբաթօրը եղանակը կլինի անպամած։ Օդի ջերմաստիճանը գիշերը սպասվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին մինչև 9 աստիճան տաքություն։ Ջավախքում եղանակը կլինի լիովին կայուն, հանգստյան օրերին օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Գիշերը սպասվում է 6 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 0-ին մոտ։ Մայրաքաղաք Երևանում կհաստատվի առանց տեղումների եղանակը, երեկոյան եւ գիշերային ժամերին սպասվում է անպամացության ավելացում։ Գիշերը կդիտվի 1 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին առավելագույնը կգրանցվի 8 աստիճան տաքություն։ Ահա այսքանն էլ եղանակային կանխատեսումների մասին Լիլիթ։ Շնորհակալություն Արմինե։ Երկիրն այսօրի այս թողարկման համար էլ առանձնացրել էինք այսքանը, լրատվությանը հետևեք նաև երկիր մեդիա.կետ.մ, ու Facebook-ի ու Telegram-ի մերեջերում խաղաղություն բոլորիս, մինչ նոր հանդիպում։